16 տարին լրացած անձը իրավունք ունի սահմանված կարգով փոխելու իր անունը, որը ներառում է անունը, հայրանունը եւ ազգանունը։ Անվան փոփոխման պետական գրանցումը կատարվում է անունը փոխել ցանկացող անձի մշտական բնակության կամ ծննդի պետական գրանցման վայրի քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմնում արդարադատության նախարարության համաձայնությամբ։ 16-ից մինչև 18 տարեկան անձը իր անվան փոխումը կատարում է ծնողների, որդեգրողների կամ խնամակալի հոգաբարձուի գրավոր համաձայնության առկայության դեպքում, իսկ նման համաձայնության բացակայության դեպքում դատարանի օրինական ուժի մեջ մտած վճռի հիման վրա, բացառությամբ մինչև նրա օրենքով սահմանված կարգով լրիվ գործունակ ճանաչվելու դեպքերի։ 16 տարին չլրացած անձի անվան փոփոխումը, ինչպես նաև ծնողների կողմից նրան շնորհած ազգանվան փոփոխումը կատարվում է ծնողների համատեղ, որդեգրողի կամ խնամակալի հոգաբարձուի դիմումի հիման վրա, իսկ համաձայնության բացակայության դեպքում խնամակալության և հոգաբարձության մարմնի որոշմամբ։ Անվան փոխման գրանցումը ԿԿԿ մարմինների կողմից մերժվում է, եթե ներկայացված փաստաթղթերը չեն համապատասխանում օրենքի և իրավական այլ ակտերի պահանջներին, անունը փոխել ցանկացող անձի նկատմամբ հարուցված է քրեական գործ, կրում է քրեական պատիժ, ունի դատվածություն։